Աման օրը երբեք առանց հրաշքների չի գալիս։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն ավելի քան 13 տարի չի մոռանում մանուկների ամենասիրելի տոնը, եւ ավանդույթի համաձայն հաճելի անակնկալներ ու նվերներ է պատրաստում հանրապետության 100 հազարավոր փոքրիկների համար։ Մի քանի օր շարունակ զմեր պապերն ու ձյունանուշները եւ նրանց ուղեկցող նվերներով բեռնված ավտոմեքենան նվերներ են հասցրել հանրապետության հեռու ու մոտ բնակավայրերի բոլոր մանուկներին։ Պատահական չէ, որ ամեն տարի հիմնադրամի զմեր պապերի ու ձյունանուշների տոնական նախաձեռնությունը մեկնարկում է սամանամերձ բնակավայրերից։ Տակցելով սամանի դերն ու նշանակությունը հայրենիքի պաշտպանության ու անվտանգության գործում, Գագիկ Ծառուկյանի հորդորով նրանք ամեն տարի առանձնահատուկ ուշադրություն են դարձնում սամանամերձ բնակավայրերի հայրենիքի ապագա պաշտպաններին։ Բազմաթիվ նվերների հետ նաև խինդու բերկրանք։ Ծմեր պապերն ու ձյունանուշները ջանք չեն խնայում, որ ամանորը ժպիտով դիմավորի յուրաքանչյուր երեխա։ Ամանորյա ուրախ երգերի ներքո մանուկների ամենասիրելի հերոսների հետ շրջող այս մեքենան օրեր շարունակ իր անակնկալ հայտնությամբ հաճելի իրարանցում է առաջացնում մայրաքաղաքի բոլոր բակերում ու փողոցներում։ Մեր պապներն եկել այգում, քուրիկիս հետ եկա, որ խաղան։ Էս նվերներ վերցնեմ ու ուրախանում։ Հիմա իմ համար երջանկությունն է, որ իմ քուրիկներն ու իմ աղբեր եղբայրը ուրախանում են։ Ես մեր պապիս նվերի փողն եմ ուզում։ Тебе приснаш лютитишки, а тебе читают книжки. Ждут подарков Новый год и сюрпризов у ворот. За окном кружит снежок в белом хороводе. Это значит, что уже праздник на походе. Молодец! Շատ հիանալի գործանում Գագիկ Ծառուկյան։ Դուք բերել եք քիչ ոչ էլ հավաքվի ժամեր պապու բաժանում ավելի ուրախություն ամ մեր համար։ Ամենակարևորը որ մեր երեխեքը նոր Հայաստանում նոր ուրախություն գտնեն։ Թող էլ ավելի բարգավաճի Գագիկ Ծառուկյանը եւ միաժամանակ իր ամբողջ հայազգը։ Շատ ուրախ եք, ապրեն իրան։ Ինչ մտածեն ժողովրդի մասին։ Որտեղ ասում են Գագիկ Ծառուկյան, դա նշանակում է բարեգործություն, դա նշանակում է մեծահոգություն։ Աստված իրան շնորհել է, որպեսզի մարդկանց միշտ այսպես օգնի։ Շատ շնորհակալ ենք, մեր երեխեքը բոլորը ուրախ են, երջանիկ են եւ գիտեմ, որ լավ է լինելու։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի շնորհիվ հերթական անգամ իրականություն է դառնում սիրելի ձմեր պապին ու ձյունանուշին տեսնելու եւ անձամբ նրանցից նվերներ ստանալու բոլոր փոքրիկների երազանքը։ Սիրված հերոսների հետ անցկացրած ամեն մի վարկյան իսկական հեքիաթի է վերածվում։ Այս օրին ծնունդն է։ Մենք եկել ենք ստեղ մանգալու, ուսացում ենք պարում ենք ձմեր պապին են միացան մեզ եւ շատ հաճելի էր։ Տեսանք, որ ձմեր պապիները պարում են։ Եվ եկանք միասանք, որպեսի բարձրացնենք մեր դրամատրությունը պարելով իրենց հետ։ Լույսը բացվեց, ուր գնամ, լավ է տատիս տուն գնամ, կուրախանա տատիկս, կասի ապրի թոլիկս, եկավ իմ ջուր բերողը, եկավ իմ փետ գրողը, ոսոս նամա գրողը, եկավ ասեղ թելողը, լույսը բացվեց, ուր գնամ, թե չէ գոնցից կուշանա։ Նորավոր ամանոր զու ծնուն։ Բոլորս գիտենք, որ Գագիկ Ծառուկյանը 10 տարի նման անակնկալ է մատուցում ամանորին, եւ ես շատ ուրախ եմ, որ ապրում եմ այսպիսի մարդկանց կողքին եւ կան այսպիսի մարդիկ մեր Հայաստանում։ Նվեր տվեցին, շատ ուրախացա Վելիզաս։ Հաճելի անակնկալ է, որ երեխա նվեր է ստանում։ Աստված օրհնի, բարեգործություն անում։ Այս օրերին մայրաքաղաքի ոչ մի վարչական շրջան ծմեր պապերի ուշադրությունի չի վրիպել։ Վաղ առավոտից մինչև ուշ երեկո նրանք ամեն ինչ արել են փոքրիկների, նույնիսկ անիրականանալի թվացող երազանքները իրականություն դարձնելու համար։ Ապրես մեր պապ։ Jingle bell, jingle bell, jingle all the way. Նախնջեք նոր տարվա, նոր տարվա գիշեր։ Hey! Ապրես։ Ուզում եմ, որ այս տարի ու մյուս տարի ամեն տարի որ զինվորները միշտ առողջ լինեն ու լավ ապագա ունենան։ Որ մեծանաս, ի՞նչ ես դառնալու։ Ես դառնալու եմ անասնաբույժ։ Ինչի՞։ Որ այդ
Մասնագիտությունը ինձ շատ էս վերջերս հետաքրքրում։ Ես Ջունանուշիկին է ձմեր պապկին է շատ ապիճապ սիրում եմ։ Որ մեծանաս ինչ ես դառնալու։ Պրինցեսա։ Ես գիտեմ, որ ձմեր պապիկը գալիս է Ատլանտայից, եւ ես շատ կուզեի, որ այս տարի ինքը ինձ բերեր փոքրիկ շունիկ իմ համար, որպեսզի ես տանը խնամեի եւ սիրեի։ Ամեն տարի իմ բալիկները շատ ուրախանում են, շատ սիրով սպասում են, շատ շնորհակալ են Գագիկ Ծառուկյանից երեխաների օրը տոն դարձնելու համար։ Շատ հաճելի էր, երեխաները շատ ուրախացան։ Բարձր եմ գնահատում Գագիկ Ծառուկյանի աշխատանքը։ Մայրաքաղաքի վարչական շրջաններից մինչև հեռավոր Տավուշի մարզի սահմանամերձ գյուղեր, ծմեր պապերն ու ձյունանուշները նախատոնական և տոնական օրերին հասցրել են լինել գրեթե ամեն տեղ և ուրախացնել Ամանորի հրաշքներին հավատացող հանրապետության բոլոր փոքրիկներին, թե մեծերի և թե հատկապես փոքրիկների ամենասիրելի նախաձեռնությունն այս տարի ևս հաջողությամբ ավարտվեց։ Մեր երկրի տարբեր անկյուններում բնակվող 100 հազարավոր երեխաներ հերթական անգամ Ամանորյա հեքիաթի հերոսները դարձան։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից տարիներ շարունակ իրականացվող այս նախաձեռնության հիմքում մեր երկրի բոլոր մանուկներին երջանիկ տեսնելու և գեղեցիկ ակնթարթներ պարգևելու անկեղծ ցանկությունն է։ Թող նոր 2019 թվականը դեղին խոզի տարին խաղաղություն բերի աշխարհին և մեր երկրին, և որ ամենակարևորն է, բոլոր մանուկները միշտ ճպտան։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։